Ասում են, եթե ռեպեր ես, ինչ տենում ես, պտի թղթին գրես, աղ տեսածս գրեմ, կբրնվեմ, ո գիշեմ արա, հիմ ժոգելով մարդիկ բաժանվում են իրեք տեսակի, կամ մեծ, կամ փոքր, կամ էլ եզակի, ախ ռեպը նենց նուր բանավոր, չես կարա քննությունը ազդես պրոստը բանավոր, պտի գրես ինչ կա, չլ նշտես կիշ կա, տեքստերդ պտի լնեն քոնը, թե կուշ կա բանդը շպագրիշ կա, ահա, իմ ռեպը մաքուր մայրը քաղաքայի, իմ վեպը մաքուր ատը մայրը քաղաքարինայի, իմ ձենը գլորվում ա Երևանի փողոցներով, մյուս ալբոմի սինտրո կսկսի հենց ձեր գորոսներով, այո, մեզ հերիքում ամենակ մեր ալիքը, ռեպը սարքել ենք վիրուս, տենում եմ դրա գալիքը, լիքը աբիժնիկ ես, որ քեզ կասի, որ վատն եմ, բայց էդ ինչ ա է, մոտ տարի պատմ եմ, թե ում չեր կան մեր երկրում, դու երբեք չես իմանա, թե ինչքան դուֆտա կա մեր հայ ռեպում, դու երբեք չես իմանա, մոտ տարի պատմ եմ, պրոստը, պրոստը, մոտ տարի պատմ եմ, պրոստը, պրոստը, մոտ տարի պատմ եմ, թե չէ դու երբեք չես իմանա, նա, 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 երաժշտությունը բոլոր մեծ եկը լդկեքիս դուս, ինձ էրի կալ լսողների տեկուս, մի ավտոբուս, շոու բիզնեսը մեր ոնց որ մայս է Բորյան, իսկ ես դզում անատուրի Վարասկայա Դոլյան, լույսերը վար, լույսերը վար, իմ ռեպը իրար է թավքած, ունի կոնկրետ մի բար տղա ու հայ տղա կենտրոնի ուսումով, սաղ պար ճակատով ամոտաս ոչ թե ուսուլով, ահա, քաղաքը փոխվում ա շատ, ջայլությունը լավնա, բայց դե կայլ որ շատ ա կշած, դրանք մտածում են ում ինչը որ դե ճղեն, ես մտածում եմ որ առողջ ծնվի իմ տղեն, իմ պրինցիպները ինձ այց է քարտ, փողոցային կյանքը դասատու, ընտանիքը մոդել զարդ, լիքը ֆուտ կասի որ վատն եմ, բայց էդ ինչ ա է, մոտ տարի պատմ եմ, թե ում չեր կան մեր երկրում, դու երբեք չես իմանա, թե ինչքան դուֆտա կա